Սնունդ կյանքի համար Հայաստանի կառավարությունը որոշում է գայացրել մարդասիրական օգնություն ուղարկել շրջափակված Արցախին։ Այստեղից շարժվելու են դեպի Կորնիզոր, այնտեղ ռուս խաղապահների օգնությամբ բեռը պետք է փոխանցվի արցախցիներին։ Որոշում է կայացվել, որ պետք է հումանիտար աջակցություն ցուցաբերվի 400 տոննայի չափով սնունդ, հիմնական առաջնային անհրաժեշտության ապրանքներ, դիմել ենք ՌԴ խաղաղապահ ուժերին, հումանիտար աջակցությունը Լեռնային Ղարաբաղ առաքելու նպատակով։ Արմեն Սարգսյան, Ադրբեջանը արդեն սա սադրանք է որակել, ինչպես եք պատրաստվում անցկացնել բերը, եթե արդեն նման հայտարարություն է հնչում պաշտոնական Բաքվից։ Ինչպես նշեցի, մեր առաջնային նպատակը, մեր առաքելությունը տվյալ պարագայում հումանիտար բեռների, այսինքն միանշանակ հումանիտար մղումներով միջոցառում իրականացնելն է, և չեմ կարծում, որ Լեռնային Ղարաբաղում արդեն սովի և հումանիտար այս ծանր ճգնաժամի պայմաններում հումանիտար բնույթի ապրանքներ տեղափոխումը կարելի է սադրանք որակել։ Այսինքն Բաքուն խոչընդոտ չի հանդիսանում։ Մենք հույս ունենք, որ մեր ուղարկած Լեռնային Ղարաբաղ հումանիտար այս բեռնատարները, որոնք դուք արդեն կարծում եմ ծանոթացաք, թե ինչ ապրանքներ են ուղարկվում, դրանք հիմնականում առաջնային անհրաժեշտության ապրանքներ են, սնունդ, ալյուր, ձետ, մակարոնեղեն, մի խոսքով սնունդ ուղարկելու տեսանկյունից հումանիտար բնույթի ապրանքի տեղափոխման հետ կապված հույսանք, որ խնդիր չի առաջանում։ Երաշխիքներ կան, որտեղ կհասնեն։ Երաշխիքներ մենք ականատես ենք լինում, որ դեկտեմբերի 12-ից սկսած միջանցքը փակ է, հունիսի 15-ից սկսած արգելված է նույնիսկ Կարմիր Խաչի և ՌԴ խաղապահ ուժերի կողմից մատակարարումների հարցը։ Այս իրավիճակում երաշխիքների մասով կարծում եմ ավելորդ է խոսել, որտեղ այս պահին մենք խոսել ենք, իրենք ինչ են ասել։ Խաղապահների հետ մենք մշտական կապի մեջ ենք, աշխատանքային մշտական կապը պահում ենք։